Ես կասեի այսօր հրաշալի եղանակ է եւ շատ հարմար զբոսանքի համար։ Այնպես որ պատրաստվեք զբոսանքի։ Բարև ձեզ։ Ձեր էկրաններին փողոց հաղորդաշարն է։ Փողոցը, ուր այսօր պիտի զբոսնենք, սկիզբ է առնում այս բակից։ Հատելով մի քանի փողոցներ, հասնում է նախկինում դոկտորսկայ, այսօր Թումանյանի անունը կրող փողոց։ Ասեմ, որ այն կրում է 4-5-րդ դարի հայ փիլիսոփա, հասարակական գործիչ, թարգմանիչ Եզնիկ Կողբացու անունը։ Փողոցի կառուցապատումը սկսվել է 19-րդ դարի երկրորդ կեսից։ Հավանաբար այստեղ շատ քարվանատներ են եղել, քանի որ փողոցն ի սկզբանե կոչվում էր քարավանատան կամ քարվանսարայսկայ։ Հետագայում այն բազմիցս վերանվանվել է հայ անվանի վիպասան Ռաֆու, ապա մեծանուն լորեցի Հովանես Թումանյանի անունով։ Ապա երբ Թումանյանի անունը անմահացվեց ներկայիս համանուն փողոցում, այս փողոցը վերանվանվեց Գուսակցական եւ Պետական Խոշոր Գործիչ 1928-35 թվականներին ՀՍՀ Ժողկոմխորի նախագահ Ստալինյան Բռնապետության զոհ Սահակ Տեր Գաբրելյանի անունով։ Իսկ ահա նորանկախ պետության նոր ղեկավարները կոմունիստին փոխարինեցին անգուսակցական փիլիսոփա Եզնիկ Կողբացիով։ ՀԱԶ-ից 73 թվականներին այս տարածքում սուրճի պես իրար ետևից աճեցին այս տիպային բարձրահարկ շենքերը, որոնք ժողովուրդը կոչում էին կարոպկի, իսկ նախկինում այստեղ ցածրիկ սեփական տներ էին։ Այս բնակելի տուփերում, ի դեպ, ապրել և ապրում են ճանաչված արվեստագետներ։ Օրինակ, այս տանը մինչև կյանքի վերջն ապրել է անվանի կինոռեժիսոր, Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության նախագահ, ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր Սերգեյ Իսրայելյանը։ Ահա այն կամարի տակից նախկինում Մայիսյան, իսկ այն կողմից խորհուրդների փողոցները գալիս եւ հանդիպում էին այստեղ միմյանց։ Այն թաղը կոչվում էր Չարխի Մայլա, ուր դագաղագոտ Սելկոն կրկնակի բիզնես էր անում, լավ խոլեր էր պատրաստում։ Այս կիսաքանդված տանը մինչև 1935 թվականը պարսկական հյուպատոսարանն էր։ Ասում են, այս տանն ապրել է Հայաստանի քաղաքային ինժիներ, ճարտարապետ Վասիլի Միրզոյանը, որը մեծ դեր է խաղացել քաղաքի կառուցապատման, ջերմուղի անցկացման գործում։ Նրա եւ իր կնոջ Մարիա Միրզոյանի նախագծով Երևանում կառուցվել է առաջին ձիաքարշը, կոնկան, որը կապեց Աստաֆյան փողոցը երկաթգծի կայարանի հետ։ Այս շենքում է գտնվել Սպանդարյանի շրջանի դատարանը, ապա Զաքսի բյուրոն։ Ահա այս տանն է ապրել մեր օպերային թատրոնի հիմնադիրներից մեկը, ՀՍՀ վաստակավոր արտիստ Արաքսիա Անանյանը։ Այս բակն ունի նաև իր հուշարձանը, այստեղ մի պահ կանգ են առնում։ Արմեն Միսակյան։ Նա կենսախինդ երիտասարդ էր, էությունը լի էր պոեզիայով, երաժշտությամբ։ Ահեղ երկրաշարժի օրը իր հավատարիմ շան քեջի հետ փլատակներից բազմաթիվ կյանքեր է փրկել։ Իսկ Արցախյան գոյամարտի օրերին նա ապրում էր Նժդեհի Աննա Կունդասերով։
հայլուն հետախույզ էր։ Սակայն մի օր ականները վնասազերծելիս զոհվեց։ Հավերժ փառք քո հիշատակին, հայ զինվոր։ Ահա, այս տարածքում էր գտնվում սովետների հայտնի երկհարկանի բաղնիքը, որի երկրորդ հարկում ընդհանուր լոգարանն էր, որտեղ բազմաթիվ մարդիկ էին լողանում միաժամանակ, իսկ առաջին հարկում համարներն էին։ Համար 29 տունը պատկանում է Դրոյի հորեղբոր որդուն, Վրույժ Կանայանին։ Հետո այստեղ բացվեց օրիորդաց դպրոց, ապա Կարի արտել։ Այստեղ է գտնվել Մարտի 8-ի անվան Կարի ֆաբրիկայի արտադրամասը։ Հետո տունը տրամադրվեց Կաշվի գործարանի աշխատակիցներին։ Այստեղ ապրում էր մոտ 33 ընտանիք։ Ահա այստեղ այս բակ էր գալիս օպերային հայտնի երգիչ Շարատալյանը Թառահար Հակոբի մոտ։ Այստեղ էր մնակվում նաև Լենինյան կոմիտեի միության մրցանակի դափնեկիր ճարտարապետ Մարտին Զաքարյանը։ Նա այսօր ցավոք սրտի ապրում է Միացյալ Նահանգներում։ Ասում են Չարենցի անվան դպրոցի տեղում եղել է Սուրբ Նշան Երկերեսանի եկեղեցին։ Եթե դա ենթադրություն է, ապա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, որը եղել է նույն դպրոցի տարածքում, առ այսօր մնացել է մեր ժամանակակիցների հիշողության մեջ։ ,1868 թվականին Կովկասյան փոխարքայի գլխավոր վարչությունը հաստատեց քաղաքային ճարտարապետի պաշտոնակատարի ներկայացրած եկեղեցու նախագիծը։ Շինարարությունը տևեց 30 տարուց ավել և ավարտվեց 1900 թվականին։ Երկու տարի հետո արևմտյան ճակատի առջև Վասիլի Միրզոյանի նախագծով կառուցվեց զանգակատունը։ Տարիներ շարունակ ծառայելով հավատացյալներին խորհրդային տարիներին եկեղեցին անցավ անհավատների ձեռքը, որոնք այն վերածեցին կինոթատրոնի անաստված անունով, իսկ հետո այն դարձավ տիկնիկային թատրոն։ Սակայն կարծես թե անաստվածների համար դա քիչ էր։ 1948 թվականին մեծ դժվարությամբ հավատի հետ պայթեցվեց նաև այս պատմաճարտարապետական կոթողը։ ,1952 թվականին Գրիգոր Աղաբաբյանի նախագծով կառուցվեց Եղիշե Չարենցի անվան միջնակարգ դպրոցի շենքը։ Իսկ 5 տարի անց պիոներների շեփորների ու թմբուկների հնչյունների ներքո այստեղ բացվեց Ղուկաս Չուբարյանի կերտած Չարենցի հուշարձանը։ Հետագայում Կարեն Զորյանի նախագծով ավարտվեց ևս մի մասնաշենք։ Այս հատվածում Եզնիկ Կողբացու անունը կրող այս փողոցը հատվում է նախկինում Նազարովյան, հետո Ամիրյան, մի փոքր ժամանակահատվածում Ռամշապուհ արքայի, հետո կրկին Ամիրյանի անունը կրող այս փողոցի հետ։ Վերջերս մեր սիրելի մահեստրո Մարտին Վարդազարյանը հաճույքով հիշում է, թե ինչպես դպրոցական տարիներին վազում գալիս էին այստեղ Հացիփռի մոտ թարմ հացի բուրմունքը վայելելու, մեկ-մեկ էլ բուլկի համտեսելու։ Եվ հաճելի է, որ այստեղ ուրախություն մեզ դեռ պահպանվել են հին տները։ Ինչպես նշում են, այս տունը մոտ 170 տարվա պատմություն ունի և պատկանել է մարմարի գործարանատեր Աֆրիկովին։ Բակում հացատուն է եղել, ուր բոլորը հաճույքով ճաշակել են Գյուլվարդ Մայրիկի թխած հացը։
Այս տանն են ապրել տեխնիկական գիտությունների դոկտոր, ՀՍՀ վաստակավոր գյուտարար Գևորգ Բակունցը, Գյուղշին նախարար Գուրգեն Կանեցյանը, Վաղամերիկ սիրված դերասան Մակիչ Մխիթարյանը, հայկական հեռուստատեսության ռեժիսոր Ալեքսանդր Գյոդակյանը. Այս շենքի տեղում դեռ մի քանի տարի առաջ կանգուն էր 19-րդ դարի վերջում կառուցված քաղաքային հիվանդանոցի տնօրեն, քաղաքային դումայի ձայնավոր Ալեքսանդր Սիմոնյանի տունը։ 1993-94 թվականներին տունը քանդվեց և տեղում ճարտարապետ Ալեքսանդր Սարապյանի նախագծով կառուցվեց այս շենքը։ Իսկ դիմացի մայթին 1876 թվականին հայտնի թատերագիր, մշակութային և հասարակական գործիչ Էմին Տեր Գրիգորյանն իր տան բակում հիմնեց տպարան, ուր մի քանի տարի որպես կառավարիչ աշխատում էր Պերճ Պրոշյանը։ Հետաքրքիր է, որ երևանյան հայտարարություններ թերթի Էմին Տեր Գրիգորյանի հոդվածները ասես գրված լինեն մեր օրերի մասին։ Օրինակ, նա քննադատում է քաղաքային դումայի ձայնավորին և անդամներին անտարբերության և հաճախակի բացակայությունների համար։ Քննադատում է դրսից ներմուծված անորակ և վնասակար մթերքները։ Այս տանն է ապրել նաև Էմին Տեր Գրիգորյանի թոռը, ավելի ստույգ նրա ծոռը, մեր լավ բարեկամ, մեր շատ սիրելի երաժիշտ, պրոդյուսեր Արմեն Մանուկյանը, որին հրավիրել ենք իր մանկությունը հիշեցնող այս բակ զրուցելու մի քիչ նրա հետ։ Ահա նրանք, մենք հիմա զրույցի կբռնվենք, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես թորնիկի թե եկա։ Այո։ Եվ այսպես, պարոն Մանուկյան, ասեմ, թե ասեմ Արմեն ջան։ Արմեն ջան, ուրեմն թող բոլորն իմանան, մենք լավ բարեկամներ ենք։ Եվ մեր հանդիպումը պատահական չէ, մենք հատուկ հրավիրեցինք քեզ, որպեսզի մի քիչ զրուցենք այս գեղեցիկ Բաքում ապրած քո տարիների մասին։ Ես իմացել եմ, որ այստեղ երկրորդ հարկում հեծանիվ ես քշել։ Եղել է։ Եվ ընդհանրապես, ինչպես ասում են, այստեղ եմ ծնվել, այստեղ մեծացել, այս ջուրը խմել սառնորակ։ Ահա։ Այստեղից միշտ ջուր ենք տանում վերև։ Հիմա մի քիչ պատմի։ Ինչ պատմեմ։ Ես կարող եմ ասեմ, որ սա շատ հետաքրքիր բակ է եղել, շատ հետաքրքիր շենք է եղել, ինչու որովհետև հիմնադիրն էլ եղել է Էմին Տեր Գրիգորյանը, որը իմ տատիկիս հայրն է եղել։ Իդեպ Էմին Տեր Գրիգորյանը ունեցել է 3 զավակ, 2 տղա և 1 աղջիկ, որը իմ տատիկն էր։ Ուրեմն, նույն Էմին Տեր Գրիգորյանի մասին ընդհանրապես շատ է ասվել, շատ է գրվել, շատ է խոսվել։ Բարերար, թատերական գործի հիմնադիր Երևանում։ Այս տուն շատ անվանի մարդիկ են եկել, դա արդեն իմ տատիկիս հիշողություններից։ Օրինակ, ես հիշում եմ, այստեղ մենք ապրում էինք ամենամեծ սենյակում և այնտեղ դրված էր հին Բեկեր դաշնամուր մոմակալներով, և այդ դրա վրա նվակել է Կոմիտասը։ Նույնիսկ։ Այո, այստեղ եղել է Ղազարոս Աղայան, այստեղ եղել է Պերճ Պրոշյան, այսինքն դա մի շրջան, այստեղ եղել է Ավետիք Իսահակյան, այսինքն դա այն ինտելիգենցիայի սերուցքն է, շրջապատներ, որոնք իր շուրջը հավաքում էր Էմին Տեր Գրիգորյանը, ինքը երևի լինելով հետաքրքիր մարդ, և ուրեմն այստեղ շատ հետաքրքիր մարդիկ են եղել։ Զավակների վերաբերյալ, ուրեմն տատիկս ինքը դաշնակար էր, ավարտելով Պետերբուրգի կոնսերվատորիա, իրեն նվիրեց, ինչպես ասում են հետագայում, ուրեմն Հայաստանում երաժշտական դպրոցների հիմնադիրներից մեկն է եղել, այդ գործի երաժշտական դպրոցները։ Մի որդին նրա, ես ինչքան հիշում եմ, հաշվապահական ֆինանսական գործերով էր զբաղվում, ձյաձ Գրիշան, այսպես ասած։ Իսկ ձյաձը Արամը շատ մի հետաքրքիր անձնավորություն, որը ուրեմն պարերի կուրսեր ուներ, պարեր էր դասավանդում, և ամենահետաքրքիրն այն է, որ Երևան քաղաքի առաջի ավտոմեքենան եղել է ձյաձ Արամի ավտոմեքենան։ Ես դա ուզում էի հարցնել, այստեղ գարաժ կար, չէ՞։ Այստեղ գարաժ կար, այո, որտեղ հետո ուրեմն, այսպես ասած, իր մեքենան պահում էր և բզբզում էր ձյաձ Արամի որդին Էմինը, ջութակահար, բայց չտեսնված տաղանդավոր մարդ ձեռքի շնոր կունենալով, և մենք երեխաներով միշտ հավաքվում էինք, նայում էինք հին Մոսկվիչ մեքենա ուներ, թե ինչպես էր նա անում։ Այստեղ շատ հետաքրքիր մի մեծ թթի ծառ կար,
մեծ թթից առ եւ ընդհանրապես գիտեք ինչ այս բակի ինչն էր հետաքի տարբեր մարտիկ էին ապրում նո Էմին Տեր Գրիգորյան իր զավակներով եւ նրանց զավակներով հա ասենք թե բայց դրա հետ միասին երբ Երևան էին գալիս դրսից մարտիկ եւ ապրելու տեղ չունեին այստեղ շատ մարտիկ էին բնակվում դրա համար այս շինություններ սկսեցին սարքվել եւ ինչներ ամենահետաքրքիր մեզ համար երեխաներից որ ապրում էինք ոնց որ իրոք մի մեծ ընտանիք այսինքն ամառը բոլորը քնում էին դուրսը բոլորը քնում էին եղել են այդպիսի բակեր այո այո այսպիսի բակ այստեղ ուղակի դրվատներ մարշակալները մեկի ուրախությունը բոլորի ուրախությունն էր Մեկի տխրությունը բոլորի տխրությունն է։ Եթե մեկի երեխան ստանում էր բարձրագույն կրթություն, դա արդեն բակի ուրախությունն էր, հասկանու՞մ եք։ Այնպես որ սա շատ հետաքրքիր եւ ես այստեղ ծնվել եմ, մեծացել եմ, 10 տարի ապրել եմ եւ շատ հետաքրքիր վառ հիշողություններ կա։ Հիմա էլ այ թորնիկի ով է։ Սա իմ թորնիկն է, որ իմ վերելը։ Անունը ինչ է։ Անաստասիա։ Անաստասիա։ Արի մի հատ պաչիկ անեմ քեզ։ Եկավ։ Քանի տարեկան ես։ 4։ Արդեն 4։ Արդեն 4։ Բավականին մեծ ես։ Սիրում ես պապիկին։ Կարելի ասել, որ այս բալիկը փաստորեն Երևանցիների 6-րդ սերունդն է։ Ուրեմն մեր տողմի Երևան, Երևանցի է։ Եվ այսպես վերեցի մեր բակ ցույց տալու, բակից չէի կդրում եւ այս բակի իմ սերենդակիցների հետ միասին մեծացել ենք, որոնք շատ հետաքրքիր մարդիկ դառան հետագայում։ Բայց սիմվոլիկա, հետաքրքիր, շատ, որովհետեւ հետագայում էլ քո աշխատանքային գործունեությունը ծավալեցիր այս փողոցի վրա։ Հայ համերգում։ Եթե բարձրանանք մի քիչ վերև, այո։ Քիչ հետո մենք պիտի անդրադառնանք։ Այո, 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 ճիշտ եք։ Եվ հաճելին այն է, որ հիշողություններով կարծես թե ոգևորվում ես, կարծես թե մի տեսակ փառավորվում ես, կարծես թե օրդ լավանում է այս շատ ու շատ չկաների ու բարդությունների մեջ։ Ոգևորվում ես, փառայերվում ես, հետո գիտեք ինչ, ամենամեծ ժառանգությունը, ամենամեծ հարստությունը, ինձ թվում է դա ժառանգությունն է եւ դրա հետ կապված հիշողությունները, իհարկե։ Օրինակ հիմա երբ ես նայեմ եմ այս փողոցը, հա, նո սա համարվում է Երևանի փոքր կենտրոն, ոնց որ ասում են։ Եվ այստեղ կար մի այսպիսի հասկացողություն, որ հիմա շատ մոդայի, ասում են մենտալիտետ, հա, այ կար Երևանի մենտալիտետ։ Չնայած քարուքանց շենքեր շատ կային, այս շենքը Էմին Տեր Գրիգորյանի այսպես վ Երևում էր։ Հիմա է ցավոք այս նորակառույցների կողքնա մի քիչ խեղճացել, բայց եթե մոտիկից նայեք, նրա արժեքը լրիվ ուրիշ է։ Ճարտարապետական քարերի դրվածքները։ Իմիջալոս դիմացը մեր ապրում էր, ուրեմն էլի կար մի շենք, կիսականդ, որը պարիսպված էր ուրեմն փայտով, ապրում էր Արամ Մանուկյանի աղջիկը, որի մայրիկիս արդեն լավ ընկերուին էր իր մոր հետ։ Այստեղ շատ հետաքրքիր մարդիկ էին ապրում, շատ կիրթ մարդիկ էին ապրում։ Որքան էլ որ նոր շենքեր կառուցվեն, այս հին գեղեցիկ շենքերը իրենց մայքը չեն կորցնում։ Եվ ցանկացած ոք, եթե մի քիչ հասկանում է ճարտարապետությունից կամ գեղեցկությունից գոնե, երբ փողոց է մտնում, նա տեսնում է, թե որն է գեղեցիկ, որը չգիտես ինչ։ Երբեմն էլ այդպիսի տներ են, չէ՞, կարծում որ չգիտես ինչ է։ Տուն է, շենք է, թանգարան է, եսիմ ինչ է։ Մի խոսքով, բայց այս շենքը իր ճարտարապետական հմայքով միշտ էլ գրավել է բոլոր անցորդներին։ Իդեպ ճարտարապետությունից խոսենք մի քիչ հայերենի մասին։ Շնորհակալություն։ Իդեպ, այո, բացի այդ Երևանցի լինելուց, բան, ես շատ երախտապարտ եմ, որ ես ծնվել եմ ճարտարապետի ընտանիքում։ Հայրս ճարտարապետ էր, եւ ես շատ լավ գիտեմ, իդեպ այս շենք նույնպես շատ անվանի ճարտարապետներ են մտել դուրս եկել, արդեն իմ ծնողներիս ընկերները, հասկանու՞մ եք, Իսրայելյանը եւ Արտավազ Կանայանը եւ շատերը, Կոստանտին Ալթունյանը, շատ-շատ մարդիկ, Խուդաբաշյանը։ Ինչ եմ ուզում ասեմ, որ ես հիշում եմ, երբ փոքր էի եւ նրանք հավաքվում էին եւ խոսում էին ճարտարապետությունից, շինարարությունից, մի տեսակ մեծ վեճեր էր լինում եւ շատ ուրախանում էին, երբ մի բան լավ էր ստացվում եւ շատ տխրում էին, երբ վատ էր ստացվում։ Հիմա տեսեք ինչ է մեզ մոտ։ Օրինակի համար, նույն եթե վերցնենք ոչ եվրոպական երկրներ, այլ վերցնենք սովետական միության մի շարք հանրապետությունների, ապա տեսեք մեր Բալթյան մայրաքաղաքներում կան ինչ որ թաղամասեր հին, չէ՞, որոնք թողել են։ Նույն Վրաստանը մեր կողքի հարևանները, մեր բարեկամները, չի՞, բայց Վրաստանը պահպանեցին իրենց հինը։
Այ մեր ցավը նա է, որ մենք երևի թե, չեմ համ, դա ուրբանիզացիա կոչում, թե ինչ է կոչում, բայց ուզեցինք հնի կողքը նորը սարքել, այդ նորը չունի իր ճարտարապետական հայկական ոճը, եւ ստացումա շատ խայտաբղետ։ Այսինքն դուք ճիշտ եք անառումը, որ երբ անցնում ես, նկատում ես աչքի անգրում, բայց ինչու ինչ որ մի թաղամաս Երևանում իրոք չպահվեր այսպիսի շենքերով, իսկ կողքի սարքված շենքեր գոնե այս ոճով սարքվեր։ Արմեն ջան, մեր դարդ ու ցավն է լայտ է, եւ մեր հաղորդումների մեջ մենք անընդհատ շեշտում ենք, որ կարելի է հնությունները այստեղ արդեն նախանձելով վրացիներին պահել, նորացնել ու պահպանել, ոչ թե նորացնել ձևափոխելով, այլ ուղղակի թարմացնել, կոսմետիկա տալ, այո, այո, ու պահպանել որպես հին Երևան, չէ՞ որ դա մեր հուշն է, կյանքն է։ Այ ասում ես, գալիս էին մարդիկ եւ վիճում էին այդպիսի մարդկանց վեճերից կոթողներ ու ճարտարապետական մեջինություններ էին ծնվում, այսօրվա վեճերից դրանք քանդվում ու ավերվում են, այ տարբերությունը այն ու այս ժամանակների։ Էլի մտածելակերպի հարց է, ես բացարձակ չեմ ուզում ոչ մեկին վիրավորեմ, ոչ մեր քաղաքապետերին, ոչ էլ գլխավոր ճարտարապետներին, բայց համենայն դեպս իմ տարիքից ելած եւ ճարտարապետի որդի լինելով եւ Երևանցի լինելով ես մեն մի համարցակ բան ասեմ։ Համենայն դեպս ինձ թվում է, որ քաղաքի, մայրաքաղաքի, տվյալ դեպքում Երևանի եւ քաղաքապետը եւ ճարտարապետը պետք է լինեն երևի թե շատ բնիկ երևանցիներից եկող։ Չեմ ուզում վիրավորեմ, բայց սա էլ մտածելակերպի հարց է, հասկանում եք։ Լավ, մենք չեմ ուզում, որ շովինիստ տղամարդիկ Երևանք մեր հերոստատիտողի աչքին, խոսեցինք պապիկից, հայրիկից, քեզանից, բայց մոռացանք մայրիկի մասին, մի քիչ խոսենք մայրիկից։ Ահա, ուրեմն իմ մայրիկը նույնպես երաժիշտ էր, մանկավար, եւ իր ամբողջ կյանքի ընթացքում աշխատել է մենակ մի հիմնարկում, դասայատնովայի անվան երաժշտական դպրոցն էր, 57 տարի, հասկանում եք, քանի շրջանավարտներ, այո, այո, մինչև հիմա էլ նրան հիշում են եւ լավ հիշողություններ է կապված մայրիկի հետ, եւ պետք է ասեմ, որ եղավ մի այլ հետաքրքիր բան։ Ուրեմն տեսեք, տատիկս դաշնակարուի, մայրս դաշնակարուի մանկավար, եւ երբ ես ընդունվեցի երաժշտական դպրոց Նույն Սայատնովի անվան, որի հետ ընդհանրապես մեր ընտանիքի հետ շատ ջերմ կապեր կա Սայատնովը, ապա ես սովորել եմ իմ մայրիկից դասարանում, եւ ավարտել եմ 7 տարի իմ մայրիկից դասարանը, որի համար շատ երախտապարտ եմ նրան, որովհետեւ դա էլ էր մտածելակերպ, այստեղ նույնպես հավաքվում էին շատ հետաքրքիր երաժիշտներ, արդեն նրա ընկերուհիները, եւ գիտեք ինչ կա, այ հիմա իմ տանն էլ է, չէ՞, մեծանում թորնիկ, բայց այն ժամանակ, երբ կար այս բակերի մթնոլորտը, այս ուրախությունը ընդհանուր, կամ այդ հավաքները ծնողների, իդեպ դա կարող է լիներ մի բաժակ թեյ, ուղղակի ինչ-որ բիսկվիտով, հասկանում եք, բայց խոսակցությունները, ինչ ես կարդացել, դպրոց էր դա մեզ համար, ինչ ես կարդացել, ինչ գիրք ես ձեռք բերել թատրոնում, իմացար այսպեսիներ, այս ֆիլմը, իսկ այս համերգը գնաց ամբողջ քաղաքում, եւ հետո այդ խոսակցությունը կարող էր վերևից իջնել ներքև բակի ժողովրդի կողքից, լսում ես եւ ինչ-որ բասովորում, դպրոց է, եւ ես շատ երախտապարտ եմ, որ այդ տարիներին ես այդ դպրոցը անցել եմ, անցել ես հրաշալի մի դպրոց, եկանք զիգզակով, տղամարդ, կին, տատիկ, ծոր, խոր եւ այլն, զիգզակները եկան, միացան, ես կասեի, որ նույնիսկ ինչ որ ճարտարապետական բան էլ կա քո մեջ, դե որ նկատում ես այդ շինությունների տարբերությունն ու տհաճությունն ու հաճույքը զգալով, արդեն ապացուցում ես, ցավով եմ ասում, լավը ցանկանալով եմ ասում, ոչ թե քննադատ, դե լավ, արի ցանկանանք, որ գոնե այնինչ մնացել է դա չքանդվի, այո, գոնե վերականգնվի, որովհետև այս շենքը իր հմայքով շատ քիչ է տարբերվում մյուս լավագույններից, որոնք պահում են, պահպանվում են, չգիտեմ ինչ գրքերի մեջ են անցած։ Ես ես մի բան ասեմ, օրինակ դեր կոմունիստների ժամանակաշրջանի ավարտին մոտ այս շենքի վրա փակցրեց, որ սա պահպանվում է պետության կողմից, 1851 թվի շենք ասա, բայց ինչ են շակ պահպանվում է, պահպանելա պետք, թե չէ սենց ով ասես չի պահպանի։ Դե լավ, Արմեն ջան, շատ հաճելի էր, հաջողություն եմ մաղթում։ Փոքրիկ հաջողություն։ Անցնենք առաջ։ Հարևանությամբ գտնվող տները նույնպես հին երևանյան տներ են, որոնք կառուցվել են 19-րդ դարի վերջում, 20-րդ դարի սկզբում։ Օրինակ այս 43 համարի տունը պատկանել է վաճառական Հովանես Բուշնաղյանցին, իսկ հարևան 45 համարի տունը պահածոյի գործարանատեր հայտնի վաճառական Հովանես Օհանյանին։
Այստեղ այս հատվածում նախկինում Տեր Գաբրելյան այսօր արդեն Եզնիկ Կողբացու անունը կրող փողոցը հատվում է նախկինում Սվերդլով այսօր Ավստոս Բիզանդի անունը կրող այս փողոցի հետ։ Քիչ այն կողմ փոքրիկ այգի է եղել։ Հաշմերուկի այս սև շենքը պետք է որ ձեզ ծանոթ լինի։ Երբ զբոսնում էինք Ավստոս Բիզանդի անվան փողոցով, մենք այն ներկայացրել ենք։ Այն պատկանում էր ոսկյա և արծաթյա իրերի խանութի տերեր մնացականյան եղբայրներին, այդ խանութը առաջինն էր Երևանում։ Սակայն այստեղ մի փաստ արձանագրեցինք, որը հետագայում կարծես թե կրկնվեց։ Եթե հիշում եք, տան շքամուտքի վերևում կար մի ցուցանակ, որը ավետում էր, թե որ թվականին է շենքը կառուցվել։ Ոմն մեկը կարծես թե սկսել է հավաքածուի նոր ձևով զբաղվել և հանում է այդ հին շենքերի ցուցանակները։ Այդպիսի մի դեպքի մենք հանդիպեցինք նաև Տեր Գաբրելյան փողոցի վրա, սակայն այս դեպքում բնակիչները թույլ չէին տվել այն հանել։ Ավելացնենք, որ այս տանն ապրել է նաև Հայաստանի մի քանի առևտրի ժողկոմների խորհրդական Երեմ Քոչարյանցը, որը մի ժամանակ ներկայիս Թումանյան փողոցի մի հատվածում ուներ մեծ առևտրի տուն։ Այս տան բնակիչներից է եղել նաև հայտնի ջութակահար Լեկկերը։ Ավստոս Բյուզանդի և Արամի փողոցների այս միջանկյալ հատվածում ժամանակին այգի էր, բաղեր, սեփական տներ կային։ Այստեղ հավաքվում էին ապրանքներով բեռնված ուղտերը, որոնք նախապատրաստվում էին ապրանքները տեղափոխել Ղանթարի շուկա։ Այստեղ քիչ այն կողմ գտնվում էր հայտնի Պիվի Բուտկեն, գարեջրի կրպակը, ուր հավաքվում էին հետաքրքիր մարդիկ և զրուցում և իհարկե ըմպում գարեջուր։ Այս կողմի վրա քիչ այս կողմ ցախ կտրողներն էին։ Արդեն պարզ է, թե ինչով էին նրանք զբաղվում։ Մի խոսքով այստեղ մի շատ հետաքրքիր մթնոլորտ էր տիրում։ Ինչպես ասում են բարեկամներ, ամեն մի լավ բան ունի սկիզբ և ավարտ։ Սակայն սա դեռ վերջը չէ, ինչպես ասում էր մեծն Օստապ Իբրահիմովիչը, սա վերջն է առաջին մասի, նիստը շարունակվում է պարոնայք երդվյալ ատենակալներ։ Իսկ ես այս հատվածում, այս խաչմերուկում ուզում եմ ավարտել մեր այսօրվա զբոսանքը Եզնիկ Կողբացու անունը կրող այս փողոցով, հոստանալով, որ կշարունակենք մեր հաջորդ ծրագրում շարունակության մասին խոսենք։ Այսօր այսքանը, միշտ նոր հանդիպում Երևանի փողոցներում։ Ճանաչեք Երևանը։